Դուք պատրաստ եք երաշխավոր կանգնել, որպեսզի կալանքի որոշումը փոխվի։ Մենք ստացել ենք դիմումը եւ դիմումը սահմանված ընթացակարգով քննարկման փուլում է, այնպես որ առաջիկայում կպատասխանենք բնականաբար։ Որպես դպրոցական երիտասարդ, դուք արդյոք չեք կարծում, որ նաև խոսում է, որ նա լավ սովորող դպրոցական է։ Դուք չեք կարծում, որ նաև կրթության հետ կապված որոշակի խնդիրներ են Կրթության հետ կապված խնդիր չի կարող առաջանալ, որովհետև օրենսդրությունը նախատեսում է բոլոր հնարավորությունները կրթության իրավունքը ապահովել նաև նման իրավիճակներում։ Մենք առաջին իսկ օրից Արդարադատության նախարարության գործընկերների հետ կապի մեջ ենք եղել, որպեսզի կրթության իրավունքի ապահովումը տեղի ունենա և շարունակականությունը լինի։ Կարծում եմ, այն պահին, երբ որ առողջական վիճակը դա թույլ կտա, հենց այդ պահից էլ կրթության իրավունքը կապահովվի, այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում, իսկ դիմումի հարցը, ինչպես նշեցի, առանձին կքննարկենք։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։